Կին Խամոյան, սոցիալական քաղաքականության մասին խոսելիս, կխնդրեմ հիշեք այն բոլոր թոշակառուներին, ովքեր Ռոբերտ Քոչյանի նախագահության տարիներին ցույցեր էին անում, խնդրում, պահանջում, աղերսում էին վճարել իրենց այդ ժամանակվա թոշակը 4000-ից 5000 դրամ։ Տիկին Խամոյան, 4000-ից 5000 դրամ սոցիալական վեհ գաղափարների մասով։ Ռոբերտ Քոչյանի այդ սոցիալական բուրըն քաղաքականության տարիներին, օրինակ, համապետական հերարցակում ունեցող հեռուստաալիքներով մի սուպեր փառահեղ դրական բաներ հայտարարվում, որպես որ վերջի վերջո ինչ որ մի գործանում աշխատողների աշխատավարձը որոշել էին բնամթերքով գոնե վճարել։ Հիմա ես իհարկե հասկանում եմ, որ Ռոբերտ Քոչարյան սոցիալական բարերը ձեր մոտ միանգամից ասոցացվում են Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի հարստության հետ, ու դրա համար էլ այդ ամեն ինչը ձեր աչքերին այդպես բազմապատիկ, այդպես փայլուն, ոսկեզոծ, ադամանդակոպ է երևում, Տիկին Խամոյան, բայց քաղաքացիների համար այդ կյանքը փոքրինչ այլ էր, շատ ավելի այլ էր, ես նույնիսկ ասեի։ Իսկ ինչ վերաբերվում է արդեն գաղտնիությանը, ես չգիտեմ դուք օրինակ ինչ եք հասցնում անել վերելակի մեջ, ինչ-որ առաջի հարկից մինչև երրորդ կամ երրորդից առաջին իջնելուց, Տիկին Խամոյան, բայց կարծում եմ դեղին ժիգուլին էլ, եթե հանկարծ այդ վերելակում գտնվելու պահին անցնելուց լիներ, գուցե ինչ-որ մի բան կարելի լիներ մտածել, բայց չեմ կարծում, որ այդ պահին Եվրոպայում այդ հյուրանոցի մոտ դեղին ժիգուլի կար։ Իսկ ինչ վերաբերվում է Քոչյանին գրված կամ իր կողմից գրված նամակներին, այդքան լավն էր այդ նամակը կամ այդքան լավն էր Քոչյանի պատասխանը Էրդողանին, 2005 թվականին գայիք կանգնեիք ժողովրդի առաջ, ասեիք հարգելի ժողովուրդ, մենք Ռոբերտ Քոչարյանը դաշնակցությունը իր գործընկեր նամակ է գրել Էրդողանին, որտեղ ասում է, որ մենք ձեզ ձերք ենք մեկնում սահմանները բացելու, Տիկին Խամոյան։ Այդքեիք սպասում 2011 թվականին Ժուլիան Ասանժը ԱՄՆ-ի պետդեպից կամ այլ տեղերից փաստաթղթեր գողանար հրապարակեր։ Քիք սպասում, լավն էր այդքան։ Հզոր է։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես իմ նախորդ ելույթի ընթացքում բարեհամբույր կերպով զգուշացրեցի, առաջարկեցի, խնդրեցի, որ նման բառամթերքով հանդես չգանք, նամանավանդ պատկերացնում էի, որ պարոն Ռուբինյանը կարող է վրդովի ձեր ձևակերպումներից, բայց Տիկին Խամոյան, մի հարց տամ էլի ձեզ, այդ որ ասում եք, բան, Վաղարշակ Հակոբյան, եթե չեմ սխալվում, բան, այդ ինչ եք ուզում, իսկապես էլի, այդ ուզում եք ձեր անձը ավելի կարևորել, հա, տենց, որ չեք ճանաչում պատգամավոր Վաղարշակ Հակոբյանին, հա, Տիկին Խամոյան, մի հարց էլի, մի հարց էլ ձեզ տամ էլի, լավ, ինչ եք խոսում դուք, այն էլ մեր Հրազդանի հարգելի երեխեքի ներկայությամբ, ասենք, գազը ծախել եք, ջուրը ծախել եք, լույսը ծախել եք, այս երկիրը ինչ ունի թալան է տարել եք, կամ նվիրել եք, կամ տվել եք տարբեր մարդկանց, տարբեր բաների դիմաց, դուք ինչ, ես զարմանում եմ, էլի ամեն անգամ ավելի շատ եմ զարմանում, այդ դերասանական ունակությունների, այդ իրավիճակը ակնհայտ բաները հերքելու, ստին էլ սահման կա, պարոն Պապյանը ներկայացրեց վիճակագրությունը, լավ, ես զարմացած եմ, բայց ես գնահատում եմ ձեր տաղանդը, չհանձնվելու և այդ ուղությամբ մարտնչելու տաղանդը, և գիտեք, մնում ա դուք գաք էստեղ և մանումենտի այգիները կտրելու և առանձնատներ կառուցելու մեջ մեղադրեք, օրինակ ինձ, պարոն Ռուբինյանին, Սարգիս Խանդանյանին և մնացածին, հասկանում եք, Տիկին Խամոյան, իսկապես ամոթ է, ամոթ է, ես սթափվելու, խնդրում եմ սթափվեք, որովհետև դուք ձեր ելույթներով իսկապես մինչև վերջ խայտառակվում եք, դա որպես գործընկեր ինձ իսկապես ցավ է։ Ավարտեք, պարոն Հակոբյան։
մեթոդաբանությունը եւ հարկային օրենսգրքով նախատեսված արտոնությունը ներկայացնել նախագծին կից փաթեթով։ Նախագծի հեղինակի կողմից այդ առաջարկը չի ընդունվել, իսկ նախագիծը նման մեկ օրենքի նախագծի տեսքով հանձնաժողովի համար ընդունելի չի եղել։ Սա է եղել այն հիմնավորումը, որով հանձնաժողովը դեմ է քվեարկել նախագծին։ Ես կարծում եմ, որ այն կարգավորումները, որով նախագծի հեղինակ խմբակցությունը հանդես է եկել, շատ քիչ տարբերություն ունի նաև այն նախագծից, որը կառավարությունը դեռևս մարտ-ապրիլ ամսին հրապարակել է իդրաֆտ կայքում եւ որի կարգավորումների շուրջ կարելի է քննարկումներ ունենալ, եթե մենք գայինք համաձայնության նախագիծը գոնե լրամշակելու համար հետ քաշելուն, մենք ունենայինք ընդհանուր համատեղ աշխատանք։ Այս հիմնավորմամբ, այսինքն եթե նախագիծը պիտի ներկայացվի փաթեթային, բայց ներկայացվում է մեկ նախագծի տեսքով, ստացվում է առաջին ընթերցմամբ մենք ընդունում ենք մեկ օրենք, որը երկու ընթերցումով պիտի դառնա օրենքի նախագիծ, բայց դրան հարակից օրենքներում փոփոխությունները ընդունվելու են մեկ ընթերցման ռեժիմով, որը հակասում է ԱԺԿ կանոնակարգ օրենքին։ Իմ գործընկերներին կոչեմ անում դեմ քվեարկել այս նախագիծը լիագումար նիստում քննարկելու հարցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ նախագիծը քվեարկության ենք դնում։ Հարգելի գործընկերներ, քվեարկությանը դրվում բազմազավակ ընտանիքների մասին օրենքի նախագիծը 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու հարցը։ Պարոն Կարքով Արծիկ Մինասյան։ Հարգելի գործընկերներ, գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը դուք լսեցիք, ըստ էության որևէ խախտում չկա օրենքի հակառակը։ Մուտքը ներմուծումը մեծ օրակարգ, մեր քննարկման օրակարգ հնարավորություն կտա հենց այստեղ բացահայտելու եւ խոսելու բոլոր այդ մեխանիզմների մասին։ Մենք խոսում ենք ընդամենը օրակարգում ներգրավելու, ներառելու, ոչ թե օրենքը ընդունելու մասին։ Հետևաբար այդ հիմնավորումներով կարելի է ցանկացած բան մերժել, ինչպես որ ընդդիմության երկու նախագծերը այսօր դուք բացական եզրակացությամբ դրել եք եւ ամենայն հավանականությամբ քվեարկելու եք, մերժեք, որպեսզի օրակարգում ընդգրկվի։ Բայց չէ՞ որ հենց մեր ձեր հետ միասին հիմնական խնդիրը այս ամբիոնում, այս դալիճում մանրամասը քննարկել նախաձեռնությունները եւ անհրաժեշտության դեպքում առաջարկներ ստանալ հանրությունից ու մեր գործընկերներից։ Հետեւաբար կոչ եմ անում ներգրավենք, ներառենք օրակարգ, քննարկենք եւ բոլոր այդ առաջարկությունները այդ ժամանակ քննարկման առարկա դառնան։ Վարման Կարքով Էրիկնաս Տիգրանյան։ Շատ իրավացի եք, որ 3 րոպեի ընթացքում ամբողջ նախագիծը մանավանդ մայր օրենքը քննարկել հնարավոր չէ, բայց այս նախագիծը մեր հանձնաժողովում քննարկվել է մոտ 2 ժամ եւ մանրակրկիտ քննարկվել են։ Որևէ խախտման մասին խոսքը չի գնում, խոսքը գնում է